Ողջույն, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Հյուրասենյակ, հյուրասենյակ. Living room. Ճաշասենյակ, ճաշասենյակ. Dining room. Առաստաղ, առաստաղ. Ceiling. Հատակ, հատակ. Floor. բազմոց, բազմոց. Sofa. Բարց, բարց. Cushion. Բազկաթոռ, բազկաթոռ. Armchair. հեռուստացույց, հեռուստացույց. Television. սեղան, սեղան. Table. աթոռ, աթոռ. Chair. ջահ, ջահ. Chandelier. գորգ, գորգ. Carpet. բուխարի, բուխարի. Fireplace. գրապահարան, գրապահարան. Bookcase. նկար, նկար. Picture. ժամացույց, ժամացույց. Clock. ծաղկաման, ծաղկաման. Vase. օդորակիչ, օդորակիչ. Air conditioner. օդափոխիչ, օդափոխիչ. Fan. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Առաստաղ, հատակ. Բարց. բազկաթոռ. սեղան. աթոռ. ջահ. գորգ. բուխարի.
գրապահարան, նկար, ժամացույց, ծաղկաման, օդափոխիչ, օդափոխիչ, հեռուստացույց, բազմոց. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։